52 մետր բարձրությամբ այն երևում է Երևանի ամենատարբերանկյուններից։ Իդեպ մինչև 1961 թվականը այս պատվանդանի վրա Իոսիֆ Ստալինի արձանն էր, եւ միայն 1967-ին Արա Հարությունյանի նախագծով պատվանդանի վրա հայտնվեց 22 մետրանոց Մայր Հայաստանը։ Բայց այսօր մեր օբյեկտիվում ոչ թե Մայր Հայաստան հուշարձանն է, այլ նրա պատվանդանում թաքնված Երևանի ռազմական թանգարանը։ Ներքևում դրված է Մոնթե Մելքոնյանի շապիկը, Մոնթե Մելքոնյանի սա այն շապիկն է, որ նրա հակը եղել է նրա զոհվելու օրը։ Մոնթե Մելքոնյանը զոհվել է Մարտունու շրջանի Մարզիլի գյուղում հետախուզության ժամանակ, եւ եթե ուշադրություն եք դարձնում, այրան հետքերը մինչ օրս կա։ Մոնթեի կողքին մյուս ազգային հերոսների անձնական իրերն ու զինատեսակներն են։ Ռազմական այս թանգարանի դեպ երկու մեծ բաժին ունի՝ Արցախյան հերոսամարտի եւ հայրենական մեծ պատերազմի մասին։ Այստեղ է նաեւ Շուշիի ազատագրման հարսանիք լեռներում հատուկ գործողության բնօրինակ քարտեզը՝ կոմանդոսի ստորագրությամբ։ Մեզ համար նորից շատ մեծ ուրախություն է մեր թանգարանի համար, որտեղ քարտեզը թանգարանին նվիրել է հենց ինքը կոմանդոսը։ Հստակ ներկայացված է Շուշիի ազատագրման գործողությունը, նրա 4 ուղությունները, որտեղ հայոց բերդաքաղաքը այնպիսի աշխարհակրական դիրք է ունեցել, որ նա մեկ ուղությունով ազատագրել հնարավոր չէր։ Արկադի Տեր Թադևոսյանի մահվանից հետո վերջերս թանգարանում նաև նրա անկյունն է հայտնվել։ Կոմանդոսի սիրելի գրիչը արդեն ցուցափեղկերից այն կողմ է։ Անձնական իրերը թանգարանին է նվիրել իր որդին, եւ առանձնացնեմ գրիչը, որը որդին իր առաջին աշխատավարձով էր գնել կոմանդոսի համար, ու մեզ համար շատ մեծ ուրախություն է, որ ինքը հենց այդ գրիչն է ուրեմն նվիրել թանգարանին, եւ նաեւ ուրեմն առանձնացնեմ հուշանվերը։ Հուշանվերը կոմանդոսի մտահղացումն է, Շ տառն է, Շ-ն կոմանդոսի սիրելի Շուշի քաղաքն է։ Կոմանդոսի անկյունից բացի թանգարանում նոր է նաև 2016 թվականի ապրիլյան պատերազմի 100 զոհերին հիշատակող այս փոքրիկ գրքույկը։ Գրքում ներառված են բոլոր 100 զոհերի նկարները, նրանց պարգևները։ Իհարկե, քարորյա պատերազմում մենք ունեցել ենք 2 Արցախի հերոս՝ Արմենակ Ուրֆանյանը եւ Ռոբերտ Աբաջյանը։ Արցախյան հերոսամարտի մասին պատմող թանգարանի այս հարկից մեկ հարկ ներքև արդեն մեկ այլ հերոսապատում է՝ հայազգի 64 գեներալների եւ 106 հերոսների սխրանքները եւ ամենակարևոր կանգառներից մեկը՝ ԽՍՀՄ կրկնակի հերոս Հովհաննես Բաղրամյանի անկյունը։ Ուշադրություն դարձրեք նրա աշխատասենյակի կահույքին, ուրեմն Մարշալ Բաղրամյանը ուզել է, որ իր մահից հետո իր աշխատասենյակի կահույքը տեղափոխվի Հայաստան, եւ այդ գործը կատարել է իր աղջիկը, տեղափոխել Հայաստան մահից հետո, եւ ի ուրախություն բոլորիս կահույքը տեղ է գտել Մայր Հայաստան զինվորական թանգարանում։ Հայազգի 5 մարշալներից 4-ն ի դեպ Արցախից են եղել, այդ թվում Հովհաննես Բաղրամյանը։ Հայրենական մեծ պատերազմում տարած հաղթանակում հայերի դերն անչափելի է, դե իսկ հայ ռազմական մտքի եւ զինվորականության հեղինակությունը երևում է անգամ մեկ լուսանկարում։ Հայտնի նկարը, ուրեմն Արմենակ Համբերյանցի հայտնի նկարը ինքն է, եւ 3 հսկաների հետ միասին՝ Ստալինը, Չերչիլը եւ Ռուզվելտը։ Արմենակ Համբերյանցը մարշալներից միակն էր, որը մարշալի կոչում ստացավ 1944 թվականին, հենց պատերազմի տարիներից։ Բացառիկ այս իրերի կողքին ռազմական թանգարանում սեփական աչքերով կարող եք տեսնել նաև Ստալինգրադում մարտնչած եւ մինչեւ Բեռլին հասած հայ զինվորների անձնական իրերը։ Նիկոլայ Շահսուվարյանի ակարդիոնն է, ուրեմն ակարդիոնը Նիկոլայ Շահսուվարյանը գտել էր մի լքված գերմանացու տնից։ Նա 89-րդ դիվիզիայի մարտիկ է եղել, եւ մինչեւ Բեռլին հասնելը ակարդիոնը իր անբաժան ընկերն է եղել, եւ հենց այս ակարդիոնի նոտաների ուրեմն շնորհիվ է, որ մեր հայ մարտիկները Ռաստակում Բեռլինի ազատագրման օրը Ռաստակում պարել են հայոց քոչարին։ Ռազմական թանգարանում էքսկուրսիան ավարտելն այդքան էլ հեշտ գործ չէ, հատկապես որ 30,000 բացառիկ այս ցուցանմուշները կարելի է անվերջ ուսումնասիրել ու անվերջ զարմանալ, իսկ ավելի լավ է տեսնել դրանք սեփական աչքերով։ Մայր Հայաստան ռազմական թանգարանը բաց է 3-շաբթից կիրակի, ի դեպ մուտքն անվճար է։ Նելի Մովսիսյանս, Ներան Աչարյան, Առավոտշնթում։Շարունակությունը դիտեք Shunt Digital TV հավելվածով ցանկացած ժամանակ ձեզ հարմար տեղում։ Իդեպ տեսադրան բաժնում կգտնեք Shunt-ի բոլոր ռեյտինգային հաղորդումները, սերիալները, մուլտերը եւ ֆիլմերը։